Հրապարակ կետեյեմ, հերթական չընտրությունը։ Եվ այսպես, լրատվական աշխարհի համար ոչ այնքան անկարևոր երկու պաշտոն գտան իրենց տերերին. Ռուբեն Ջաղինյանին փոխարինեց Արա Շիրինյանը, Մարկ Գրիգորյանին Գարեգին Խումարյանը։ Կարելի էր այս ընտրությունները համարել հաջողված և անգամ շնորհավորել Նորենտիր Պաշտոնյանին, եթե այս ամբողջ ընթացքում հետևած չլինեինք ընտրություն կոչվող զավեշտալի պրոցեսին և ականատես չլինեինք, թե ինչպես է կեղծ շինծու ընտրությամբ ամրագրվում իշխանական հերթական հրահանգը։ Եվ դա կրնակի ցավալի է, քանի որ նախ երկրում հեղափոխություն իշխանափոխություն է եղել և անցած ապրիլին տեղի ունեցածի ամենաարժեքավոր հետևանք արդար ընտրությունների իրողությունն էր։ Արդար ընտրություններ ոչ միայն բարձր իշխանություն ձևավորեց, այլև ցանկացած ընտրության մեջ, անգամ հանրային հեռուստարադիո խորհրդի նախագահի և ռադիոյի տնօրենի դեպքում։ Եվ երկրորդ, թվում է նոր երիտասարդ իշխանությունը պետք է ձեռնպա մնա իր ցանկալի մարդկանց ընտրովի պաշտոններում նշանակելուց և մասնավորապես զանգվածային լրատվության միջոցներում հնազանդ կատարողներին ռեժիմի սպասարկումներին կարգելուց։ Իսկ գոնե Արա Շիրինյանի պարագայում, դատելով նրա Facebook-յան էջում արված գրառումներից, կարող ենք արձանագրել, որ խորհրդի նախագահն իշխանական ամենաեռանդուն քարոզիչներից է, այլակարծությունը մերժող և մամուլի ազատությունը չգնահատող անձ։ Բայց առավել տխուր իրողությունը այն փաստը, որ եթե խորհրդի նախագահին ընտրող հանձնաժողովի կազմի կեսից ավելին իշխանությունների ներկայացուցիչներն էին, ուստի Շիրինյանին ընտրելը տեխնիկապես շատ ձյունին էր, ապա ռադիոյի պարագայում այդպես չէր և մրցութային հանձնաժողովը կարող է չկատարել վերևից իջեցված հրահանգը, ցավոք չհամարձակվեց։